ընկերոջ հոգեհանգստին մասնակցելը, դա ձեր խղճի վրա եմ թողնում եւ թողնում ենք ձեր խղճի վրա։ Դուք ինձ խորհուրդ մի տվեք, դուք իմ գրառումը կարդացեք, ամեն օր կարդացեք եւ ամաչեք։ Հայաստանի Հանրապետության իշխող խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը։ Ինչ էլ չասեցի, կասի եսը։ Ազգային ժողովի մեծ արժանապատվություն։ Դուք ձեր կյանքով զբաղվեք, էլի։ Ձեր արժանապատվությունով, ձեր կյանքով, ձեր արածներով, դատական նիստի ժամանակ կխոսակ դրա մասին։ Դուն դու ես, չհամարձակվես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը դու ես խոսաս։ Բա դու ով ես, որ ես ազգային ժողովի նախագահ չեմ։ Դու ինչ ես անում ստեղ։ Գնա տուն սարքի քեզ տարբեր տեղերում։ Գործընկերներ, դադարացրեք։ Դադարացրեք։ Պարոն Կոնջյան, համեցեք։ Ազգային ժողովի մեծ արգոր նախագահ։ Գեներալները պարտվեցին։ Դու ես պարտվել։ Լրեք, պարոն Օհանյան, լրացեք։ Պարոն Օհանյան, պարոն Օհանյան, ձեզ կոռեկտ պահեք, ձեզ կոռեկտ պահեք։ Պարոն Օհանյան, պարոն Օհանյան, դուք ցա։ Պարոն Օհանյան, դուք դաստիարակություն ստացել եք։ Ներողություն։ Չգիտեք, որ չի կարելի դու։ Ներողություն։ Ներողություն։ Դուք դաստիարակություն ստացել եք։ Ներողություն դալիջում։ Ինչ որ լսում ես։ Սուս ձայնը լրի։ Լրի, լրություն, պարոն Մինասյան, լուր, հանգիստ, առանց հավելյալ տվայտանքների, դուք լսեցիք ձեր գործընկերները, պարոն Մինասյան, լուր, հիմա լրեք, ես պարոն եմ ասում, պարոն Կոնջյան, մի վարկյան, խնդրում եմ մի վարկյան լրեք, հարգելի գործընկերներ, հիմա բոլորդ լրում եք, պարոն Օհանյան, պատգամավորների հետ խոսում եք դուքով, կարծում եմ շատ տրամաբանական եւ լեգիտիմ պահանջ եմ ներկայացնում։ Չէ, հիմա խնդրում եմ մի պատասխանեքից, լրություն, հիմա ելույթ է ունենում քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը, պարոն Կոնջորյան, համեցեք։ Մեծ մասը դալիճի չլսեց, թե դուք ինչ ասացիք ԱԺ նախագահին։ Հիմա ես ձեզ ասում եմ, սրիկան դուք եք։ Դուք եք սրիկան, որովհետև դուք ԱԺ նախագահին ասացիք սրիկա, սրիկան դուք եք, եւ պետք է եւ լուր լսու, եւ լուր ձայնդ պապանձվիր, ձայնդ հանգիստ, պապանձվիր, դու պապանձվիր, լուր, ընդմիջում, լրություն, Nishtat Michume Aron Hakopyan